Երեք բառ է, եթե նայում եք Եգիպտոսի հիմնական սլոգանը, դա հաց, ազատություն, արժանապատվություն եւ այլ ոչինչ։ Այդ կարգախոսը Հայաստանում էլ կարող է աշխատել։ Այո, հաց, ազատություն, արժանապատվություն, այդ երեքից է զրկված այսօր այս սոցիալական դրսևորումները, որ կան եւ այլն։ Դա կստանա այդպիսի համաժողովրդական ընդվզման ձև, թե ոչ, ժամանակը ցույց կտա, բայց ես իհարկե կարծում եմ, որ գիտեք, եթե այդպիսի բռնապետներն են վռնդվում իրենց երկրից 32 տարի հետո, ապա Պուճուրիկ բռնապետիկներին վռնդելը ինչ է, որ